Այբ կրթական կենտրոնում այսօր պատանի քիմիկոսների համահայկական մրցաշարի եզրափակիչներ, որին մասնակցում էին 9 լավագույների պայքարում հաղթող ճանաչված Նոյեմբերյանի, Վանաձորի եւ Երևանի թիմերը։ Մրցաշարը անցկացվում երկրորդ անգամ։ Ինտերակտիվ խաղի սկզբունքով իրականացվող միջազգային այս մրցույթին կարող են մասնակցել 9-ից 12-րդ դասարանների քիմիայի սիրահարաշակերտները հանրապետության բոլոր մարզերից։ Մրցաշարը մեկնարկել է դեռևս ամիսներ առաջ եւ թիմերը հարցերին կարող են ծանոթանալ IB կայքում։ Մրցույթին ընթացքում աշակերտները լուծում են քիմիայի բարդ առաջադրանքներ, բանավիճում գիտական թեմաների վերաբերյալ ներկայացնում իրենց հետազոտությունների արդյունքները։ Կարևորվում են ոչ թե անհատական ցուցանիշները, այլ թիմայի աշխատանքը։ Հաղթողները բացի դիպլոմներից եւ պատվոգրերից պարգեւատրվում են արժեքավոր մրցանակներով։ Հիմնականում քիմիայի վերաբերող հարցեր էին, ավելի շատ նոր զարգացող գիտություններ էին։ Մենք առաջարկում էինք մեր տեսակետները, իհարկե, որևէ գրականությունից օգտվելով։ Մրցություն է պատանի քիմիկոսների եւ ինչ որտեղ կավեենա նման տարբերակ կա, որտեղ էստեղ էլ թիմի ավակները 3-ը տարբեր հարցերի են պատասխանում, այն վիկտորինաների նման, եւ երբ որ մեկը հապաղեց պատասխանել 5 վարքյան չպատասխանեց, նա դուրս է մնում, հետո մյուս երկուսից մեկը դուրս մնաց, հաղթողը ընտրում է իր դերակատարությունը։ Մրցույթը ինքնին ինչով է հետաքրքիր, որ հենց օլիմպիադաներից ինչով է տարբերվում, որ երեխաները իրենք են առաջարկում իրենց մտածածը տվյալ հարցի վերաբերյալ։ Հարցերը բաց են, վաղուց դրված են կայքում, իրենք ահագին երկար ժամանակ են ունեցել մի քանի ամիս քննարկելու այդ հարցերը եւ պատրաստվելու դրանց շուրջ զեկույցի։